Բարև ձեզ, դուք հայլու առաջ եք, դες հետ է Անժելա Թովմասյանը, մենք հայլու առաջ շարունակում ենք քննարկումներ, ներկայացնեմ իմ հյուրերին։ Բարև ձեզ, շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը, ներկայացնեմ իմ հյուրերին։ Իմ հյուրերն են քաղաքական գործիչ Արա Վարդանյանը եւ ռեֆորմիստներ կուսակցության նախագահ Վահան Բաբայանը։ Ես ճիշտ ասած ուզում եմ սկսել այս դիմակների թեմայից, մի առիթոսա մեջբերում եմ արել, հայտնի համաճարակաբանի խոսքերն են։ Դիմակն առանց համալիր հակահամաճարակային միջոցառումների չի կարող հաղթահարել համաճարակը։ Հետո շարունակում է վերջին օրերին շոկը կրկին սրեց դիմակների շուրջ վիճաբանությունները եւ կրկին անհասկանալի է որտեղ է կորչում գիտությունը, տրամաբանությունը, ինչու են կրկին անտեսվում մասնագետները։ Հետո կետ առ կետ մի քանի կարևոր բաների են անդրադառնում։ Երկար կրելուց դիմակի վրա կուտակվում են բազմաթիվ մանրէներ, ալերգեններ, որոնք անկանխատեսելի ազդեցություն կարող են թողնել մարդկանց առողջության վրա։ Շոկ եղանակին մարդու շնչառությունը հաճախանում է ավելի շատ գոլորշի արտաշնչով եւ դիմակը արագ խոնավանում է, ինչը պարարտող է ստեղծում տարբեր մանրէների եւ սնկերի աճի համար։ Եվ այսպես մի 10 քանի կետ է նշում, թե իր մեջ ինչ վտանգներ է ամփոփում, բայց շարունակում են պարետը, շարունակում է պնդել, այսպես ոստիկանությունը այդ ուղղությամբ աշխատում է եւ նաեւ այնպիսի տպավորություն է, որ երկրում ընդհանրապես որևէ հանցագործություն, որևէ բան տեղի չի ունենում, այսօրվա գլխավոր գործառույթը ոստիկանական համակարգի ասֆալտին փռելուց հետո հիմա փաստորեն պարզվում է միայն դիմակների բան թեման է։ Գիտեք, ես երեք մի ժապավեն էի նայում, որտեղ երկրի վարչապետը խոսում էր ասֆալտապատման մասին եւ հետո սկսում է հեգնել, ասֆալտը դա շատ բան թեմա է, այսինքն զգում ես որ ներքին հրճվանք կա, հա, ասֆալտին փռելու թեմայից եւ նույն կերպ նաեւ խոսվում է դիմակների մասին, էլի այդպիսի մի ներքին բան կա, էլի հրճվանք այդպես բոլորի բերանները կփակեմ եւ դուք դիմակներ կկրեք։ Ես ուզում եմ սրա մասին խոսել եւ նաեւ տուգանքների մասին, հիմա մենք մի բան կդնենք ժապավեն, որտեղ ինքը ասում է մենք ոչ մեկի չենք ուզում տուգանել։ Մենք ոչ մեկին չենք ուզում տուգանենք, ոչ մեկին։ Նայեք, մարդուն խեղդում են։ Խեղդում եմ։ Մենք ոչ մեկին չենք ուզում տուգանենք, ոչ մեկին։ Մենք ոչ մեկին չենք ուզում տուգանենք, ոչ մեկին։ Մենք ոչ մեկին չենք ուզում տուգանենք, ոչ մեկին։ Տուգանվելու են բոլորը անխտիր եւ գանձվելու են գումարները, չասեք որ սոցիալապես գիտեք վատ վիճակում։ Մենք ոչ ոքի չենք ուզում տուգանել, բայց միջդեռ թե ինչ է տեղի ունենում, ինչ կաշկշոցներ մենք դա տեսանք։ Խնդրեմ ձեր կարծիքը կորոնավիրուսի տարածման դիմակների պարտադրանքի այս ամենի շուրջ։ Դե դա ինչ որ ասենք, ամեն օր մենք դրա մասին խոսում ենք, անդրադառնում ենք, շնորհակալ եմ հրավերի համար։ Ես հակիրճ կասեմ, որ սա խուլիգանություն է ուղղակի 40 աստիճան շոքին բոլոր մարդկանց անխտիր պարտադրել, որ իրենք դիմակ կրեն։ Այն պարագայում, երբ որ մարդը կարող է մենակով երեկոյան ման գալ փողոցում եւ եթերում լինել, հա, մենակով ստուդիայում եւ պարտադրել։ Ասենք ինքը պատի հետ։ Սա խուլիգանություն է, խուլիգանություն, մարդկանց տանջելու, տուգանելու, ուրեմն նվաստեցնելու հիմնական միջոցներն են։ Սա արվում է մարդկանց ստրկացնելու համար, սա պարզ է արդեն։ Հիմա նայեք, ինչ մանրէներ, ինչ մասնագետներ, ինչի մասին եք խոսում։ Դուք կարծում եք ուրեմն Փաշինյանը հասկանում այդ հարցերից կամ իրան դա հետաքրքրում է։ Իր հետաքրքրական խնդիրը այս ամենի մեջ մի բան է։ Առաջինը, ուրեմն որ օրը հանեցին դիմակները, հաջորդ օրը հարց է առաջանալու քաղաքական միտինգներ, հանրահավաքներ, ազատ հավաքներ, հա, փողոցային ակցիաներ չեն կարա թույլ չտան։ Ասելու են դե բրծավ, հա, մասկաները հանեցինք, հա։ Հիմա ուրեմն քանի կա այս վտանգը, որ երկրում կան մեր նման խոսացող մարդիկ, մյուսների նման խոսացող մարդիկ, իրանք պետք է եւ դիմակը պահեն, որպեսզի դրանով արգելեն մեր հավաքվելու իրավունքը, որտեվ հավատացեք, որ օրը այս դիմակների հարցը լուծվեց, ուրեմն ժողովուրդը ոտքի է կանգնելու, իրենց քշելու են, եւ իրենք դա շատ լավ գիտեն։ Հիմա դրա համար 40 աստիճան շոկ կլինի, 40 աստիճան ցուրտ կլինի, դա ինձ չի հետաքրում, բժիշկների կարծիքը չի հետաքրում։ Ուրեմն նայեք, այսօր թարմ օրինակ եմ բերում, հա, այն ՔՊ-ի падգամավորը
Գնացել է Սևանում մի փոր party արել, ինչ արել, չեմ հասկանում, շո դիսկո է արել։ Մարդկանց ասում են ջրի մեջ դիմակով մտեք իրենք այնտեղ։ Հիմա իրանք Սևանում դիսկո party-ներ են անում։ Երևանում ջայլ աղջիկներին, տարեց մարդկանց պարտադրում են, ասում են դրեք։ Սևանում էլ, Ծաղկաձորում էլ, Դիլիջանում էլ, Անգստյան գոտիներում, այո։ Մարդկանց մտնում են հարամենանում, ասում են դրեք իրանց ընտանիքներ, այսինքն դուք մի հատ պատկերացրեք, հա, ՔՊԻ հայտնի падգամավորը, այն շիշ բռնելու հետ կապված որ նման հայտնի, հա, խոսակցությունների մեջ ինքը ի հայտ է եկել որպես հայտնի падգամավոր, այսօր ինքը մասնակցում է ինչ-որտեղ թե կազմակերպել է, դա ինչ չի հետաքրում։ Մի հատ էլ ներողություն է խնդրում ֆրակցիայից։ Դե կներեք, հիմա եթե մենք չդնենք Գենշտաբի պետին որ հանեցին, հարսանիքից հետո, ինչա Գենշտաբի պետը չֆայ, մեծ մի հատ ներողությունով բրծներ։ Այսինքն ի՞նչ է ստացվում։ ԿՊ-ի падգամավորը գնում է պլաժում, դիսկո է անում, հիմա մասնակցել է, թե կազմակերպել է, ոչ մեկի չի հետաքրում։ Ուրեմն իրեն, եթե այսպես դրած terror-ի են ենթարկում, դիմակային terror-ի, ուրեմն առաջի հերթին իրենք պետք է դիմակները քնելուց էլ իրանց վրա ամրացնեն, քնելուց, որ հանկարծակի մեկնումեկ իրենց չասի, բայց ինչի դու դիմակ չես դրել։ Իսկ իրենք դիսկո են անում։ Այսինքն դուք հասկանում եք, երկրորդ ասպեկտը դրա։ Դիմակները մի կողմ։ Բա դուք ասում եք պատերազմ է։ Այ դուք սենց եք, նենց եք, պատերազմի ժամանակ մեր խեղճ վարչապետին քննադատում եք, չհասկացեք, ձեր համար պատերազմը մենակ քննադատելուց, հա? Չէ, դիսկո ու այդ փարթիները, որ անում եք պատերազմ, չի բրծել, հա, պատերազմը։ Այսինքն էս ի՞նչ է կատարվում։ Ես հարցը սուղում եմ մեր հասարակության գոնե այն զանգվածին, որը ունի մտածելու ունակություն։ Դուք հասկանում եք ինչ է կատարվում երկրում։ Դիմակները հագցրել են, ձեններդ կտրել եք։ Չեք կարողանում մի հատ կարծիք հայտնել, վախենում եք Facebook-ում լայք դնեք, բա դուք եք ժողովուրդն եք։ Ես չգիտեմ, ուղղակի սա ինչ է, էլի։ Ուրիշ բառ ես չեմ գտնում ստեղ ասելու։ Խնդրեմ։ Նայեք, պետքա նախ համաձայն եմ բանի նշած բոլոր կետերին, բայց պետքա անդրադառնամ եւս մեկին։ Եթե երկրում արտակարգ իրավիճակ է եւ ժողովուրդը պարտադրված է կրել դիմակներ, ապա կարծում եմ, որ արտակարգ իրավիճակի դեպքում երկրի ղեկավարությունը պարտավոր է տրամադրել այդ դիմակները։ Առանց Պարոն Մինասյանը խոսեց դրա մասին, չէ՞, ասեց, եթե դու պարտադրում ես, այն էլ օրը 3 հատ պիտի փոխի, հակառակ դեպքում սա ինչքան վտանգավոր է, հա։ Եթե պատերազմի վրա պատրոնը ծախեն։ Այ, ինչ ճիշտ ասեցի։ Կամ ապաստարանի տոմս ծախեն, ապաստարանի տոմս ծախեն։ Սա շատ կարևոր թեմա է, որովհետև մենք պետք է հասկանանք, որ եթե դիմակը 2 ժամից ավել կրելը վնասատար է, իսկ դա այդպես են պնդում բժիշկները, ապա մենք պետք է հանգենք մի պարզ իրողության, որ այս դիմակները կրելով մենք վտանգում ենք մեր հասարակության, մասնակիցների բոլորի կյանքը։ Ես համոզված եմ, որ առանց այդ էլ դժվար պայմաններում ապրող ժողովուրդը համոզված եմ չի գնում եւ ամեն օր գնում 5-6 հատ դիմակ, այսինքն հագնում են մեկ դիմակը շաբաթներով։ Սա բերելու է շատ վատ հետևանքների, ապագայում մենք պետք է հասկանանք, որ այսօր կարծես թե փրկվելով կորոնավիրուսից մենք ստեղծում ենք նախադրյալներ այլ տիպի հիվանդությունների զարգացման համար եւ առաջի պատասխանատուն պետությունն է, հասկանում եք, բոլորը կարծես թե արդեն հասկացան, որ պինցետով արաղի մեջ այդ վիրուսը չի թաթախվում եւ չի բուժվում, բոլորը կարծես թե հասկացան, որ երեխաներին չի կարելի տանել դպրոց կորոնավիրուսի ժամանակ, ինչպես ժամանակին պնդում էր առողջապահության նախարարը։ Ընդհանրապես բան հասկացաք դուք առողջապահ, հիմա մենք այդ կադրերն եք դնենք, հասկանում եք, այդ մարդը մենք նախարար։ Ու այդ մարդը դե ինչի մամուլում գրվում է մահաբեր, ինչ որ բան, օ, տեսեք, առողջապահության նախարարը ցավոք սրտի այս վերջի 2 տարիների ընթացքում ես չեմ տեսել որևէ գործողություն, որը նա անում է, որը ունի որևէ տրամաբանություն։ Ես ցավում եմ, որ այսօր, տեսեք, մենք դեմ ենք Նիկոլ Փաշինյանին, հա, իր կառավարությանը, սկզբունքներին, որոնք իրանք աշխատում են, բայց եթե առողջապահության նախարարը ճիշտ որոշումներ աներ, ես համոզված եմ, ես էլ գործընկերս ասելու եմ, որ սա ճիշտ է։ Հիմա արդյոք ճիշտ է դիմակ կրելը, թե ոչ, ես չեմ կարող ասել, ես բժիշկ չեմ։ Դիցուկ ճիշտ է, պետք է դիմակ կրել, բայց եթե պետք է դիմակ կրել, ուրեմն փորձեք ժողովրդին ապահովել այդ դիմակներով։ Մարդիկ մեղք են, մարդկանց ձեռը գումար չկա, լավ, ինչքան թե ժողովրդին քամեք։ Գիտեք ինչ, սոցիալական խնդիրների վրա սուտ ստերով եկած իշխանությունը փորձում է այսօր ժողովրդին ել ավելի վատ վիճակում։ Չէ, եթե անգամ այս 1 ամսում 2 ամսվա ընթացքում ինչ որ միտում նկատվեր դրական, գուցե եւ ասենք, բայց ասենք բացական բաներով գնում է։ Մենք բոլորս էլ այդ հարցին անդրադառնում ենք, հա, ասելով, որ սահմանը փակեք Իրանի հետ։ Ասում են, խնդիր չկա։ Դրա կարիքը չկա։ Իտալիայի ռեյսերը, հիշում ես, ինչքան խոսացինք այդ հարցերով, ամբողջ օրը Facebook-ը հետ է։ Հիմա այս մարդուն թողեցին մնաց։
Հետո ասում էր դիմակներ պետք չի։ Հետո մի դրվակ էլի հələ հիշենք։ Այն որ Նիկոլա ասում էր ինքնաշեն դիմակներ սարքեք, դուրս եկեք, հա, ամեն ինչ լավ կլինի։ Անպայման չառնեք։ Ինչ էր դա ասում։ Ինք ամենասկզբում ասեց դիմակները օգտակար չեն, պետք չի դնել, հա, նախարարը։ Հետո ասեցին չէ պետք է, հետո ասեցին կտորից, հետո ասեցի Հետո ասում պետք չի ինքնաշեն կտոր, բժշկական առեք։ Միջև այս մարդիկ կողնորոշվեցին 900 մարդ այնտեղ մահացավ։ Մենք բոլորս էքսպերիմենտի արդյունք ենք, հա, հետևանք, որ այս 2 տարուց հետո, այս 2 տարին իրենց լրացավ եկավ այս պանդեմիան, ու մենք դարձանք էքսպերիմենտի զոհ, սենց ասեմ։ Այսինքն ամբողջ ժողովուրդ այսօր զոհ է, էքսպերիմենտի զոհ, որը կոորդինացնում է Փաշինյան, Ավինյան եւ Թորոսյան եռյակը։ Այդ մարդիկ ինչ են անում։ Պարտադրում են քաղաքական եւ հնարավոր է նաեւ հոգեբանական, որովհետեւ այդտեղ հոգեբանական շատ մեծ հարց կա, այո, բերանները փակ մարդիկ չեն կարող շատ խոսել, բայց իրենք պետք է մի բան իմանան, որ այստեղ պայթունա վտանգ վիճակը ավելի վտանգավոր է, քան բան, ինքը ամեն անգամ ասում է, այդ հակադիմակային շարժումը, ինչ հակադիմակային շարժում, Հայաստանում դեռ շարժում չկա, մենք էլ որ խոսում ենք, այո, շատ ճիշտ է ասում պարոն Վարդանյանը, որ մասնակիցների խոսել փոխանցում, ճիշտ է, սխալ է, էս այն, այսինքն մենք չխոսենք, չասենք, ուրեմն Նիկոլ Փաշինյան, դու համ գլխավոր համաճարակաբանն ես այս երկրի, համ առողջապահության նախարարն ես, համ ԱԾ-տնօրենն ես, համ ոստիկանապետն ես, չգիտեմ, համ Վիճպետկոմի տնօրենն ես, այսինքն ինչի մասին է խոսքը։ Մենք իրավունք չունենք ուրեմն որպես քաղաքացի հարցեր ուղղենք, ուրեմն այս երկիրը լրիվ պետք է, հա, ասենց Հյուսիսային Կորեա դառնա, բոլորը ծափտան ասեն, կեցե մեր առաջնորդը, ձեր եք առնում։ Այս ժողովուրդը կյանքում տեն ժողովուրդ չի դառնա։ Վաղը ձեզ ընենց այդ շենքից քշելու։ Բայց ինքը դե շատ հանգիստ իմացույց կտանք 700 մահ ունենք, հիմա 700 չի, իմիջիայլոց արդեն հասել է, հա։ 900 մահ։ 700-ին մարդ է մահացել կորոնավիրուսից, սիրելի հայրենակիցներ, պատկերացնում եք այդ թիվը։ Եվ սա շատ սարսափելի վիճակագրություն է։ Կորոնավիրուսը ումշունն է, որ մի հատ էլ կորոնավիրուսը մեր կյանքում ինչ-որ պրոբլեմներ առաջացնի։ 700-ին մարդ է մահացել կորոնավիրուսից, սիրելի հայրենակիցներ։ Կորոնավիրուսներին իրար հետ հատիկ պինցետով հանելու ենք, տնական հարաղով բան անենք, դեզինֆեկցիա անենք։ Սա շատ սարսափելի վիճակագրություն է։ Սա վիրուս է, գրիպի նման վիրուս է։ Ոչ մեկ չի ասում, այդ վիրուսը հաճելի է, բայց ավելորդ խոճապ պետք չի տարածել։ 700-ին մարդ է մահացել կորոնավիրուսից, սիրելի հայրենակիցներ, պատկերացնում եք այդ թիվը։ Եվ սա շատ սարսափելի վիճակագրություն է։ Ես նաև ուզում եմ ուշադրություն հրավիրել բժիշկների եւ բուժքույրերի, ինչ շատ հետաքրքիր է, ես ում ճանաչում եմ, փորձում եմ արցումներ անել, որևէ պարգևավճար այս փուլում չի եղել։ Քաղաքապետարանի մյուս տեղերի պարգևավճարները շարունակում են ստանալ։ Ազգային ժողովի падգամավորները մեծահոգաբար, քանի որ Ազիզյան Գառնիկը տալիս է, էլի պրեմիաները, ինչի պետք է ինդետան, Ազիզյան Գառնիկն է տալիս։ Եվ բուժքույր, դուք պատկերացնում եք բժիշկը, բուժքույր, հատկապես բուժքույրերը, իրենք օրը 10 ժամ այցելաֆոնը այդ պաշտպանիչ, հա, այդ հանդերձի մեջ է, դիմակներով։ Ես գիտեմ, որ մեծ մասամբ ունեն լուրջ խնդիրներ եւ մահվան դեպքեր ունենք, մազաթափություն եւ մի սարսափելի պայմաններ։ Եվ այս մարդիկ ընդունենք աշխատում են իրենց 70,000 դրամ, 80,000 դրամ եւ որևէ մեկը չմտածեց, որ այսօր պետք է մտածել նաեւ այդ բուժքույրերի, այդ բժիշկների մասին։ Այս իշխանությունը նախընտրեց, որ ինչքան մարդ մահանում է, թող մահանա, կարևոր է տնտեսությունը ամբողջությամբ չփլուզվի, բայց խնդիրը նրանում է, որ նույնիսկ այդ հարցում չկարողացան ճիշտ աշխատել։ Իրանք երկուսն էլ կոլապսի են ենթարկվում, այսինքն գիտեք ինչ այդ միջոցառումները, որոնք այս ընթացքում անում են։ Բայց արդարացում կա, թեպետ 2 տարին բավարար էր, որ հասկանանք իրենք ինչպես են աշխատում այդ ձախողումների բան։ Հիմա դուք հասկանում եք ինչ տեղի ունենա, իրենք ասելու են պայմանավորելու են սրանով, ասենք առավոտյան ինչ ես դու սկսել ուշ արթնանալ, թե դեպի կորոնավիրուս է։ Ասենք ասելու են ինչու 900 մահ կա արդեն արձանագրված։ Որ երկրի վարչապետը այս օրերին այսպիսի կոլապս իրավիճակ, ասի ես գնում եմ հանգստանալու։ Տեսեք, միայն վարչապետը չի, քաղաքապետն էլ է, այսօր քաղաքապետը ինքնամեկուսացված տեսեք, այս վիճակը այսպեսին է, մեր իշխանությունները անընդհատ փորձում են համեմատվել աշխարհի տարբեր այլ իշխանությունների հետ։ Ընդ որում ասում են, այ տեսեք Իտալիայի միջվիճակ է, տեսեք Ամերիկայի միջվիճակ է, իսկ ով ասեց, որ այդ երկրների ներկայիս ղեկավարները կամ պատասխանատուները չեն պատժվելու։ Ես համարում եմ, որ աշխարհի բոլոր երկրներում այն մարդիկ, որոնք
կատարել են կոպտագույն սխալներ, ինչի արդյունքում մահացել են հազարավոր մարդիկ, պետք է պատժվեն։ Նիկոլ Փաշինյանը, Վարսեն Թորոսյանը եւ պարոն Ավինյանը իրենց ցանկում են, իրենք էլ պատժվելու են միանշանակ ավելին քան 900 մարդու կյանքերի հետ խաղալու մեջ։ Ասում եք, մենք խոսում ենք, գիտեք ինչ, սա էլ մի բան է, որ այս մի քանի ամսվա մեջ մարդկանց մահը դարել է ուղղակի թիվ։ Ստատիստիկա, մահացել է 10։ Այդպես որտեղ ժողովուրդը արդեն սովորել է։ Ամեն օր արդեն գիտեք ինչ, երբ որ արթնանում ես, սպասում ես ժամը 11-ին, որ երկու թիվ լսես։ Վարակված է այսքան, մահացել է եւս այսքան։ Եւ կարծես թե մենք բոլորը սկսել ենք դա ընդունել շատ հանգիստ։ Դե 10 տարի շարունակ պլյուս 2 տարի առավոտից գիշեր բղավում էր մարտի 1-ի զոհերը ձեր խղճին են։ Չէ, հիմա ես այդ ցույցեր կտամ, մեկ էլ հրապարակային հայտարարեց բացահայտված է, հետո ուրիշ բան ասեց, ինչ է ասել։ Շատ ճիշտ հայտարարություն ար, ինքը ասել է, որ մարտի 1-ի գործը բացահայտված է։ Մարտի 1-ի գործը ըստ էության ամբողջ ծավալով բացահայտված է։ Իսկական կրակողների պարկուճները չկան։ Եվ մենք հնարավորություն չունենք այսօր այդ պարկուճներով նույնականացնել եւ փորձել այդ զենքերը գտնել։ 10 տարի թաքցրած իրականությունը եւ այս ապացույցների կեղծած թաքցրած եւ այլն շատ հեշտ չի 2 տարում բացահայտել։ Կամ կարող ապացույցներ լինեն հավերժ, եթե մի պարզվի, որ այդ հավաքած պարկուճները իսկական տարել են լցրել ձուլարանում միտեղ ձուլել են։ Պատկերացնում եք այդ ինչա նշանակում։ Մարտի 1-ի գործը ըստ էության ամբողջ ծավալով բացահայտված է։ Եվ ով է կրակել այդ ասոցը վրա։ Այդ գործը տարիներ առաջ բացահայտվել էր եւ պատասխանատուները դատարանի օրինական վճռով դատվել են։ Այսինքն ինքը Նիկոլ Փաշինյանը ինքը խոմ շատ լավ գիտի, որ ինքն է։ Իրանք բոլորը գիտեն, որ իրանք են կազմակերպել այդ մարտի 1-ը։ Զոհված մարդկանց մասին չեմ կարող պնդել որևէ բան, քանի որ իրոք միգուցե չկան պարկուճներ, միգուցե չկա ինֆորմացիա, բայց ինձ համար կարևոր է ով էր կազմակերպել այդ ամբողջ մեկ ասում է բացահայտված է, հետո կանգնեց ասես պարկուճները բան բացահայտված չէ, Հարությունն մոտ բացարձակ այդպեսի հարցադրում չկա, ընկեր ջան, դու 3 սա էր ասում, այսօր սա ես ասում։ Անժելա ջան, Նիկոլ Փաշինյանն այն մարդն էր, որը ԵԱՏՄ-ին ահավոր դեմ բառերով խոսում էր ամբողջ իր ընդդիմադիր լինելու ընթացքում, այսինքն ամեն շանսը բաց չէր տոնում խոսալ Ռուսաստանին դեմ, ԵԱՏՄ-ին դեմ, ՀԱՊԿ-ին դեմ։ Դառավ երկրի վարչապետ, պարզվեց այդ բոլոր կառույցները փաստորեն լավն են։ Բայց ես իրավունք ունեմ նախ ասելու, եթե դուք ասում եք 10 զոհեն իշխանությունների խղճիներ, հիմա այս 900 մահը ում խղճին է, նախ առաջ։ Եթե դուք ասել եք մարտի 1-ը, բացահայտված է, հետո կանգնում ասում եք, չէ, ով պիտի պատասխան տա։ Ընդհանրապես մարտի 1-ը պարզից պարզա, ոնց է, ինչ է, այո, հարցը բացահայտված է եղել, միշտ է եղել Նիկոլ Փաշինյանի եւ իր քաղաքական, առաջնորդ հայրերի, ուրեմն մանիպուլյացիայի արդյունք, քաղաքական մանիպուլյացիոն գործիք, մարդկանց ուղեղը լվալու, ատելություն սերմանելու եւ այլ։ Հիմա նայեք, համավարակի պատճառով մահացած մարդկանց պատասխանատվությունը կրելու է անձամբ Նիկոլ Փաշինյանը, ինչի, որովհետև նախ իրականում մենք ոչ մեկս չգիտենք, արդյոք ամենաբարձր մակարդակի հրահանգները եւ քայլերը համահունչ են եղել ստեղծված իրավիճակին, արդյոք առողջապահության պատասխանատուները եւ այսպես կոչված պարետը, որը որ շատ կասկածելի ինչ որ պաշտոն է զբաղեցնում այսօր, հա, պարետ լինելով, թե իրան որտեղից այդ գործիքակազմը, որ ինքը կարող է ինձ ստիպել մենակով, հա, իմ բակում կանգնած այս անտեր դիմակը դնել, վաղն է կարող ասեն պարետի որոշումն է, պարտադիր վակցինացիայի պետքա բոլորը դիենթարկվեք, եթե չի ենթարկվեք, ուրեմն հացի խանութում ձեզ հաց չեն ծախելու։ Օրինակ, հա, այսինքն լոգիկա չկա, եւ մարտի 1-ը եւ բոլոր այդ պատմությունները օգտագործվել են քաղաքական իշխանափոխության կամ իշխանազավթման, ատելության մեխանիզմները բանանելու համար։ Հիմա վաղը, եթե մեր ազգային ժողովում ընդդիմությունը կարողանա դա անի, իսկ դա պետք է անել, հենց այսօր էլ դա կարելի անել, պետք է ժամանակավոր հանձնաժողով ստեղծել, բերել փաստահավաք խումբ ստեղծել, ասել Փաշինյան, արի մի հատ ազգային ժողով, տեսնենք էլ դու այսինչ գործերը չի ժամանակին ասել, թե չէ, կոնկրետ համալսարանա, բժշկական համալսարան ասես մենք տարածքներ ունենք, բայց քանի որ այդ մարդը բանը մշուշոտ է վերաբերում ինչ որ մարդու, մարդիկ ասում են տեղ չկա, քննության առարկա է, կամ այդ ընտրովի հիվանդանոցները շատ ընտրովի են ընտրել
բյուջեի գումարների հատկացումը շատ ընտրովի է եղել։ Ինչու այդպես վարվել առողջապահության նախարարը։ Ապրիլյան պատերազմի համար էին ասում, հասարակությունը պետք է իմանա ինչեր են կատարվել, պայմանավորված պատերազմ, եսի միջեր, հա։ Ուրեմն ասում եմ, հասարակությունը պետք է նաև իմանա, այո, ինչերն է դու հենց այդ հիվանդանոցներին ուղղորդ է, ով է արտադրել այդ դիմակները, ինչքան դիմակ են դրսից բերել, ինչքան գումար են աշխատել այդ դիմակների վրա, ովքեր են աշխատել այդ փողերը այդ դիմակների, դա միլիոնավոր դոլարներ են։ Այդ սա պետք է հասարակությունը իմանա։ Երկրորդ այդ պինցետով հանելու ժամանակ, համավարակի ժամանակ, որ բուկլետ էր բաժանում ինքը, որ վերերկացը այո էր ասում։ Այդ սա պետք է հասարակությունը իմանա։ Բայց նույն հասարակությունը տերերը, տեսեք, պարոն Մինասյանը առաջարկեց, կարող է շատ հստակ, առավոտյան բոլորը դեն նետեն, այս դիմակները ասեն, բարի եղիվ, ինձ ունեմ տանը 5, հա, 5 հոգի ունեմ, այսինքն ամեն մեկին 3 հատ 3 հատ է 4 հատ է, չգիտեմ, ամեն առավոտյան բարի եղի պետք է։ Եթե մեր հասարակությունը այդքան բան կարողանար աներ, Նիկոլի նման անձնավորությունը չէր թողի 1 օր ավել վարչապետի աթոռը։ Չէ, սա կոնկրետ իր իրավունքն է, Մեր հասարակությունը դա չի կարող։ Չէ, ինչու ոչ, սա կոնկրետ իր գրպանի հարցն է, իր բյուջեի հարցն է, իր առողջության հարցն է, ասի, եթե պարտադրում ես ձեր օրինակի դեպ շատ պատերազմի ժամանակ Facebook-ում լայք դնեն, ուզում են մենք հեղափոխությունը անենք, իրանք այդ ձիվանին նստած նայեն, ասեն մալաձես, մենք ձեր հետ ենք։ Ալարում են մասնակցեն, ալարում են աջակցեն, վախենում են շատ անգամ։ Պետք է հիշացնեմ, որ երբ որ նոր եղել էր իշխանազավթումը, թե Նիկոլ Փաշինյանը, թե իր տիկինը, որը բացեց այնուհետև 2 հիմնադրամ, խոստանում էին, որ իրանք լինելու են շատ բաց աշխատող, իրանք անընդհատ տրամադրելու են հաշվետվություններ, նույնիսկ շատ լավ հիշում եմ, որ Տիկին Հակոբյանը իր մի հիմնադրամի բացման արարողության ժամանակ ասեց, որ Հայաստանում առաջի անգամ մենք որպես հաշվետվություն կիրառելու ենք բլոկչեյն համակարգը, որի միջոցով մեր բոլոր բարերարները կտեղեկանան, թե յուրաքանչյուր լում անուր է ծախսվել եւ նման տիպի բաներ։ Իհարկե 2 տարի անց որևէ բան չի կատարվել, որևէ հաշվետվություն չկա, կա հակառակ process-ը, գումարների հավաքագրման process-ը, թե ինչի վրա գումարները ծախսել, պարզ չէ, բացի դրանից բացվել էր հատուկ հաշվի համար, հա, կառավարությունում թագավարակի դեմ պայքարի համար, որի վրա հարյուրավոր միլիոնավոր դրամներ են փոխանցվել, հա, տարբեր գործարանների կողմից։ Լավ, ինչի վրա է այդ գումարը ծախսել։ Ինչ է կարել այդ գումարը, որովհետև երբ որ նայում ես թե պետությունը ինչ է արել, կամ իրանք են վատ ցույց տալի, կամ մենք չենք հասկանում, բայց ես օրինակ չեմ հասկանում, լավ, դուք պետական բյուջեից ինչ եք արել թագավարակի, հա, տարածումը կանխելու համար։ Լավ, կարա գոնես անտեր դիմակները առնեք, ժողովրդին բաժանեք։ Իրոք, գիտեք ինչ, մեղք են մարդիկ, իրոք մեղք են մարդիկ, գիտեք ինչ, իշխանությունը զավթվել էր մեկ նպատակով, այսինքն ժողովրդի մեջ կար թաքնված նպատակ, որ այսա մենք լավ ենք ապրելու։ Եվ եկել է իշխանություն, որը զավթել է իշխանությունը եւ ստիպում է ժողովրդին ապրել շատ ավելի վատ։ Ակնհայտ է, չէ՞, որ ժողովուրդը մեկ է ուշ թե շուտ դուրս է գալու փողոց եւ վռնդի այս իշխանությանը։ Սա ակնհայտ է եւ սա ամիսների հարց է։ Ուղղակի դրա համար այս դիմակները, տարբեր սահմանափակումները, պարոն Մենուժի մեջ կարծես թե իրենց թվում է, որ դա չի, այսինքն դրա պատճառով մենք դուրս չենք գա փողոց, բայց դա էլ չի պետք է։ Իդեպ պանդեմիան էլ էր ներկայացվում նույն ձև պատերազմական վիճակ, քանի դեռ իրականում կրակոցները չսկսվեցին սահմանում, եւ տպավորություն այսօր էլի եմ ասում հաղորդման սկզբին էլ ասացի, որ դիսկո անելուց չկա պատերազմ, հետաքրքիր դուք ասեցիք, ես հիշեցի նաեւ իրենց սիրելի նոր ոստիկանապետը, որ էլի մի քանի օր առաջ խնջույքի էր մասնակցել, Ինչու իր մասին չեն խոսում եւ հրաժարական չի պահանջում մի անգամից սեղանի։ Դե ես էլ եմ ասում, նայեք, պատկերացրեք, համադասարանցիներ համակուրսեցին։ Դերվակները sense նայում եմ, ամենաթարմերն եմ ասում, ոստիկանապետին դեռ մի քանի օր առաջ էր, այո, նույն բանը գրվեց մամուլում, նույն իրավիճակը։ Ես ասում եմ, ռաֆթինգ են անում այդ գետի վրա, ինչ որ sense բաներով, ուրախ, զվարթ, ոնց որ Նիդերլանդների կառավարությունը լինի, իրանք էլ, չգիտեմ, բանի Գերմանիայի, Բավարիայի կամ չգիտեմ որտեղի մարզպետներն ու բաներն են, այսինքն բայց պատերազմը կորավ ժողովուրդ։ Այսինքն էլ պատերազմ չկա, դուք տենց արխային ուրեմն ռաֆտինգներով, դիսկոներով ողողում եք այդ արտակարգ իրավիճակը, բայց խեղճ մի պապիկի, հա, մոտենում ասում եք, նայ, հա, կդնես դիմակը թե չէ կտուգանեն կամ այդ ջայլ աղջկա քաշքշելով, ծեծելով, չգիտեմ, ձեռները ոլորելով տանում եք։ Հիմա նայեք, ստեղ խնդիրը սենց է դրված, կամ մեր հասարակությունը պետք է գնահատականները այսօր տա ու իրականում չվախենա խոսալուց, որովհետև այսօր գիտեք Նիկոլը ինչից է վախենում, վախենում է փողոցից, բայց փողոցից ավելի վախենալու բան կա, ես ասեմ։
Փողոցից ավելի վախենալու բանը, երբ որ բոլորը սկսեն բացահայտ կարծիքներ հայտնել։ Այդ փողոցի կարիքը այլևս չի լինի։ Այսինքն դուք պետքա հաղթեք Նիկոլին ոչ թե նրանով, որ սպասեք երբ է ազատվելու տարածքը, գնաք միտինգ անեք, երբ է արտակարգը դուրս գա, արտակարգը չի դուրս գալու, հարգելի այլնակիցներ։ Արտակարգը մնալու է այնքան ժամանակ, քանի Նիկոլ Փաշինյանը կա։ Արտակարգի անունը նույնիսկ եթե հանվեց, ուրեմն փաթեթը բերվելու է խորհրդարան, այն 88 քոճակային սեղմողները ստորագրելու են, մարոժնի ուտող պապիկն էլ ընդդեից իր ստորագրությունը դնելու է, դուք էլի այս վիճակում եք մնալ, դուք լավ իմացեք, չի գնալու է, այս ամիջը սենց մնալու է, դուք ունեք մեկ ճանապարհ հաղթելու եւ շրջանցելու այս թավիշների ստեղծած ուրեմն բանը, հա, այս բաստիոնը գիտնականներ, մտավորականներ, ուսուցիչներ, մանկավարժներ, չգիտեմ ովքեր, այդ դուք ուր եք բա ժողովուրդ ջան, լավ, այս երկրում էլ մարդ չկա խոսացող։ Շատ լավ, անցնենք մյուս թեմային, սկսում են թուրք ադրբեջանական մեծ զորավարժություններ մեր սահմանին, դիվերսիոն գործողություններ եղան 2 շաբաթ առաջ, մանրամասն հա խոսել ենք սրա մասին, խաղաղության կոչեր եղան, միանգամից հարցը ստամ, որ դուք հանգիստ խոսեք եւ դրան զուգահեռ կարծեմ այսպիսի բան այս 30 տարիների ընթացքում այսպիսի լայնամասշտաբ հարձակումներ Ռուսաստանի Դաշնություն հայեր, ադրբեջանցիներ, այսպիսի բախումներ կարծեմ չի, եթե եղել է, խնդրում եմ ուղղեք, հա, իմ խոսքը այս ամենի մասին ինչ զարգացումներ, ինչ է տեղի ունենում, կարող ենք սկսել խաղաղությունից, կարող ենք սկսել Տեսեք, նախ եւ առաջ ցանկանում եմ ցավակցություններ հայտնեմ ընտանիքներին, որոնք կորցրել են իրենց որդիներին այս վերջին 1 ամսվա ընթացքում տեղի ունեցած բաների պատճառով։ Իրոք ցավալի է տեսնել, որ ոչ թե արդեն Ադրբեջանը գնում է բացահայտ դիվերսիաների եւ ինչի արդյունքն է սա։ Սա նրա արդյունքն է, որ այս իշխանությունը 2 տարի շարունակ գրեթե շաբաթը մեկ Արցախի հարցով անում էր իրարամերժ հայտարարություններ, թե ինչ էին իրանք իրականում բանակցում, հա, փակ դռների հետևում։ Կարծում եմ ակնհայտ է բոլորի համար։ Բանակցում էր փուլային տարբերակը, բայց բանակցությունների ընթացքում ըստ ամենայնի Նիկոլ Փաշինյանը եւ Զորաբ Մնացականյանը ասում էին այլ բան, գալիս էին հետ Հայաստան եւ ժողովրդին ականջահաճո ինչ որ հայտարարություններ են անում։ Իհարկե, պարզ էր, որ հասանալու է մի պահ, երբ որ Հայաստանը դառնալու է ոչ կառուցողական կողմ բանակցություններում։ Եվ այդ պահը հասունացել էր։ Մենք այլևս ոչ կառուցողական ենք։ Ինչ է նշանակում դա։ Սա նշանակում է, որ կարծես թե չուզենալով, բայց մենք արտոնում ենք Ադրբեջանին սկսել ռազմական գործողություններ։ Եվ աշխարհը հաշվի առնելով այս վերջի, հա, 2 շաբաթվա իրողությունները, աշխարհը չքննադատեց Ադրբեջանին։ Սա արդյունքն է հենց նրա, որ Հայաստանը այլևս ոչ կառուցողական է եւ աշխարհը արդեն կոչ է ուղում 2 կողմերին համերաշխության կոչ։ Մինչդեռ անցյալում ապրիլյան դեպքերից հետո նախագահ Սարգսյանին եւ Էդվարդ Նալբանդյանին հաջողվեց փայլուն հաղթանակ տանել, դա Սանկտ Պետերբուրգի եւ Վիեննայի համաձայնագրերն էին, որոնց չգիտես ինչու Նիկոլ Փաշինյանը հենց իշխանությունը զավթելուց 2-րդ օրվանից հետո որոնցից հրաժարվեց եւ ասաց, որ ինքը սկսում է իր կետից։ Ահա իր կետը, ահա ուր է բերել իր կետը։ Կանխատեսել թե ինչ է լինելու մոտ ապագայում շատ դժվար է։ Ես անկեղծորեն չեմ կարծում, որ լայնածավալ ռազմական գործողությունների ականատես մենք կլինենք, չեմ կարծում։ Կարծում եմ, որ Ադրբեջանը փորձելու է փոխի բանակցային ողջ ընթացքը, միգուցե նաև բանակցությունների սեղանին արդեն կբերի այսպես կոչված Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական համայնքի ներկայացուցիչին, որպես արդյունք այս ամեն ինչի մասին 1.5 տարի, 2 տարի բոլոր ընդդիմադիրները խոսում են։ Եվ իրեք այս հարցում շատ կարևոր է մի բան, Հայաստանի պատմության մեջ, նորանկախ Հայաստանի պատմության մեջ, մենք ունենք 2 մարդ, որոնք 10 տարի բանակցել են Ադրբեջանի հետ, նախագահ Ռոբերտ Քոչարյանը եւ նախագահ Սերժ Սարգսյանը։ Ես կարծում եմ, որ Հայաստանը այսօր անվիճակում է, երբ որ մեր 2 նախագահները պետք է նաեւ իրենց վերլուծությունները անեն եւ մեզ ներկայացնեն։ Դա կարելի նաեւ ընդհանրացնել, ասել Վարդան Օսկանյան եւ Նալբանդյան։ Բոլորը, բայց ես կարծում եմ, որ ինձ համար շատ հետաքրքիր կլինի լսել նախագահ Քոչարյանի եւ նախագահ Սերժ Սարգսյանի վերլուծությունը այս իրավիճակի հետ կապված եւ որոշ ժամանակ անց առաջ նախագահ Քոչարյանը շատ
կարճ ազազրույց հետո եւ ասել էր, որ մոտակա ժամանակները կդիմի ժողովրդին եւ կայտնի իր կարծիքը, հույս ունեմ, որ դա շուտ տեղի կունենա, քանի որ այսօր Հայաստանի ամենախոշորագույն խնդիրներից մեկը դա քաղաքական դիսկուրսի բացակայումն է։ Սա գիտեք կործանարար է ցանկացած երկրի համար։ Երբ որ մենք նայում ենք նորությունները, լինի դա հանրային հեռուստաընկերության, լինի դա այս ընկերության, քաղաքական դիսկուրսը կարծես թե բացակայում է, այսինքն ընդդիմությունը միակողմանի խոսում է ինչ-որ բան, իշխանությունը ասում է լրիվ այլ բան։ Առաջին անգամ է այս իշխանության ժամանակ, որ այսպիսի տարանջատում, այսպիսի երբևէ, այսինքն գիտեք ինչ, ես համոզված եմ, թե ես Ստեվանը մենք պատրաստ ենք այսպիսի բան չի եղել։ Իհարկե պատրաստ ենք, ես բոլորը պատրաստ են բանավիճել, բայց ոչ Պետրոսի մոտ, հասկանում եք, որտեղ Պետրոսը կանխակալ է ի սկզբանե, հա, հմեկում։ Հմեկը ընդհանրապես վերածվել է, եթե առաջներում նույն մենք ասում ենք, որ հմեկը կողմնակալ է աշխատում, իշխանությանը ավելի շատ է գովում, ինչը նորմալ է, պետական հեռուստալիք է, բայց այսօր իրանք ուղակի դարձել են, գիտեք ինչ, հմեկը եւ ազատությունը դարել են քույր եւ եղբայր եւ երկուսով ցույց են տալի նույն տեղեկությունները, ընդ որում մեծամասամբ սուտ։ Սա շատ կարեւոր է, որ ժողովուրդը պետք է հասկանա, որ ժողովրդի շահերից է բխում ընդդիմության եւ իշխանության միջև կոնստրուկտիվ բանակցությունները։ Պիտակավորեցին, առանձնացրեցին, ճանապարհը գտան։ Երբ որ 2 տարի առաջ իրենք եկան իշխանության, այդ իր հայտարարությունները, որ ինքը ոչ թե Սերժ Սարգսյանի կետից է սկսելու, այլ սկսելու է իր զրոյական կետից, Զրոն էլ չկա։ Հայաստանը կանգնեցրեց շատ վատ վիճակի մեջ, առաջինը որպես իզգոյ պետություն, երկրորդը որպես անիմաստ խաղաղասեր, երրորդը որպես հաղթանակած պետություն, բայց հրադադարի մուրացկանություն, հետ էլ եկեք ֆիքսենք, որ Աննա Հակոբյանը երբ որ ծաղիկները ձեռքերին կիսակամուֆլյաժային հագուստով կանգնում եւ հաղթանակած պետության, հա, ղեկավարի կինը տպավորություն է ստեղծում, որ ինքը անդադ այդ խաղաղությունը ուզում է մուրալ, դա չի ընդունվի ոչ միտեղ։ Մենք պարտված չենք, մենք հաղթանակած ենք։ Մեր բանակը հաղթանակած է եւ փառք Աստծո, փառք Աստծո։ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ էլ բանակը հաղթանակած էր, բայց ասում էր եկեք փուլային տարբերակ, եկեք Հայաստան-Թուրքիայի հետ հարաբերություններ, եկեք Պետրոսյանի իշխանությունը գնաց։ Հիմա նայեք։ Գնաց, բայց 10 տարի հետո նույն արժեհամակարգը կրող մարդիկ եկան։ Դա արդեն մարդկանց ընտրությունն է, այսինքն մարդիկ չեն հասկացել ինչ են ընտրում, ում են ընտրում, ինչի դուք գիտեք մինչև այսօր ենք հասկանում են, ում են ընտրողները։ Եվ խոսում ես, ասում են, նա ինչ կապ ունի Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, հասկանում եք, բայց եկեք շեղվենք թեմայից, հա, Վիեննայի եւ Սանկտ Պետերբուրգի ուրեմն համաձայնագրերը հասկանալի է, չէ, բոլորիս, որ ինքը արդեն ստիպված վերադառնալու է այդ համաձայնագրերի ֆորմատին, բայց Ադրբեջանը հիմա փորձելու է այլ ինչ որ բաներ բերել ասպարեզ, այո, համաձայն եմ դրա մասին։ Միշտ խոսում էին հենց այդ այսպես կոչված այդ համայնքի խնդիրն է, եւ ամենակարևորը եկեք չմոռանանք, հա, չգիտես ինչի, ես ուրախadir հետևում եմ, ոչ մեկ այլևս չի խոսում Լավրովի հայտարարությունից։ Եկեք չմոռանանք այս ամեն ինչը որտեղից է սկսվել։ Ժորժ ջան, Լավրովի հայտարարություն։ Որ բացահայտեց ամեն ինչ։ Լավրովի հայտարարությունն եղավ, որ այս կինոն սկսվեց, բայց եւ Լավրովի հայտարարությանը այդ հաջորդող ժամանակահատվածը, եւ այս վիճակը, երբ որ մենք արդեն կիսապատերազմական վիճակում ենք, չկա զերոյական մեկնաբանություն կառավարության կողմից, զերո։ Այսինքն արտաքին գործերի նախարարությունը կարելի է փակել, որովհետև դա ոչ թե արտաքին գործերի նախարարությունն այլ Ճերտոյի Դուքյանն է, դա չկա այնտեղ տենց բան այսօր, ուրեմն չկա դիվանագիտական կորպուս, ի տարբերություն հիմիկվա 16 թվականին Սերժ Սարգսյանի ժամանակ ես խորհրդարանում եմ եղել եւ շատ լավ տեսել եմ թե ոնց էր կազմակերպվում ամբողջ ուժերով, ամբողջ խորհրդարանի ուժերով, հա, խորհրդարանական դիվանագիտական ուրեմն ռազմաճակատը, հա, սենց ասեմ, եւ մենք տարանք նաեւ հաղթանակ այդ ճակատում, դիվանագիտական ճակատում։ Այսօր որտեղ եք դուք լսել մեր խորհրդարանականներ ինչ-որ բան անեն։ Դուք պատկերացրեք այդ մեր падգամավոր կոչվածները ամեն ինչից խոսում են, ամեն ինչից, հա, լայվ են մտնում, ստատուս են գրում, պատերազմը սկսվել է, հայերին ծեծուն ջարդում են դրսում, պետությունը չկա, Սփյուռքի հանձնակատարը вообще փախած է, գոյություն չունի։ Էլի եմ ասում, փառք Աստծո գոնե ունենք բանակ, որ այդ հարցերը լուծում է, բայց մենք չունենք բանակի հաղթանակը ամրագրող դիվանագետներ եւ դիվանագիտական գործը ղեկավարողներ, որովհետեւ ունենք անողնաշար նախարար, անողնաշար, որը գնացել է հարցազրույցը տալու, չկարողացավ որևէ բառ խոսա,
որևէ բառ չկարողացավ այդ լրագրողին պատասխանի եւ օկուպացված տարածքների հետ կապված եւ սրա նրա հետ կապված դրա համար էլ այսօր Հայաստանին դրել են ագրեսոր են ճանաչում դրել են մեզ քննադատում են լկարտացեք միջազգային բաները ինչ գնահատականներ են Իշխանության եկած անձինք իրենց անցյալ կյանքով մեկ եղել են տարբեր հասարակական կազմակերպությունների մի կողմ դրենք, որ ես համարում եմ, որ այդ կազմակերպությունները հակահայկական գործունեություն են ծավալել, իրենք աշխատել են այդ հասարակական կազմակերպությունում եւ իրենց շփման շրջանակը եղել է այդ հասարակական կազմակերպությունների ներքո։ Եվ ամենամեծ խնդիրը այն է, որ գալով իշխանության իրենք չեն մեծացել, իրենք մնացել են նույն շփման շրջանակի մեջ, իրենք նույնիսկ չեն կարողանում այլ երկրների հետ որևէ տեսակի պայմանություններ ձեռք բերել, քանի որ ոնց անցյալում Լարիսան իրան շեֆներ, այսօր էլ է Լարիսան շեֆը։ Իրանք չեն գնացել Լարիսայից մի համակարգ բարձր, ասեք որ Լարիսան, թե չէ Լարիսա Ալավերդյանի հետ կշփոթեն հանկարծ։ Չէ, Սորոսի հիմնադրամի Լարիսայի մասին է խոսքը։ Գիտեք ինչ, իրոք այս իշխանությունները շատ լուրջ խնդիրներ ունեն։ Իրենք չեն կարողանում կառավարել թե երկիրը ներսում, թե չեն կարողանում իրականացնել մեր արտաքին քաղաքականությունը դրսում։ Դրա համար է որ խոսեցինք, հա, Ռուսաստանում հայ-ադրբեջանական այդ բախումների մասին։ Գիտեք ինչ, Ռուսաստանում այն ինչ որ եղավ, այն ինչ որ Ամերիկայում տեղի ունենում, ինձ համար օրինակ զարմանալի որ ապրիլյան դեպքերից հետո մենք նման բան չտեսանք, չկար նման բան։ Ես կարծում եմ, որ սա կրկին սադրանք է ադրբեջանական կողմից, բայց չեմ ասելու, որ գիտեք ինչ, ցանցում հայտնվեցին, որ մեղք են չի կարելի 10 հոգով մեկին ծեծել, այլ կարելի է, թուրքը երբեք չի փոխվել։ Հասկանում եք, ցեղասպանությունից հետո թուրքը չի փոխվել, դա հայերի անընդհատ ինչ որ են բանը, որ այ այս նոր թուրքը լրիվ այլ է, ոչ թուրքը թուրք է։ Եվ մինչև թուրքը վարչապետ ասեց, ես կարող եմ պատրաստ եմ խոսեմ թուրք ժողովրդի հետ, ադրբեջանի ժողովրդի հետ։ Նայեք, ժողովուրդների հետ ուզում է թող խոսա, ինչ ուզում է խաղաղություն, եթե նրանք չեն ուզում, մենք թող ստից խաղաղության կոչեր չանեն։ Մենք այդ խաղաղության գինը շատ լավ գիտենք ու գիտակցում ենք։ Թող ոչ մեկ չփորձի բոլոր ամբողջ հասարակության անունից ստից խաղաղության ինչ-որ կոչեր անեն։ Խաղաղություն կոչ անեն այդ դեպքում, որ դիմացինը խաղաղություն է ուզում։ Զենքով եւ ուժով են պարտադրում, մարդկության պատմությունը այլ խաղաղություն չի տեսել։ Այդ որ մի պետությունն եք տեսել, որ ինքը հաղթի, հետո հաղթանակից հետո գնա խնդրի, ինչ որ կոչեր անի խաղաղասիրել։ Պատկերացնեք ոնց որ Ստալինը հաղթանակից հետո գնար, ասենք, բանի Գերմանիային կամ չգիտեմ, այդ հիտլերական կոալիցիայի հետ բաներ աներ, հա, կապիտուլյացիայի փոխարեն խնդրեր ասեր աշխարհին գիտեք խաղաղությունն է պետք, եկեք սենց անենք կամ մի հատ էլ կոչ անենք, որ ծաղիկներ իրար նվիրենք։ Չհասկացա, այս պատերազմա թե տունտունիկ։ Այսինքն ո՞նց եք պատկերացնում դուք տենց բան։ Չի կարա տենց բան։ Այո, դες շատ հետաքրքիր բան եղավ այս գործողություններից հետո զինված, ինչ տեղ ունեցավ առաջին AM կայքով հյուրեր գնացել պետական այդ ինֆորմացիոն պոակի աշխատողներից մեկը եւ գեներալ Խաչատուրովի մասին ախմախություններ բառից բուն իմաստով դուրս որ գեներալ Խաչատուրովը կարող է օգտագործվի ապագայում ռազմական հեղաշրջում անելու հետ կապված ուզում եմ հասկանամ գիտեք ինչ Հայաստանում պարզ է հա որ դեսպանություններ կան եւ դեսպանությունները այդ բոլոր տեղեկատվական հոսքերը ստանում են թարգմանում են ուղարկում են դուրս հիմա ուզում եմ հասկանամ մեր պետությունը ինչ մեսիջեր ուղարկում դեպի դուրս ուղարկում էր մեսիջ որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը չէր տիրապետում իրավիճակին թե ինչ է կատարվում սահմանի վրա եւ դրա համար հիմա նովում են գեներալ Խաչատուրովին իր հաղթանակի համար։ Գիտեք ինչ, բոլոր ոլորտներում մեր մոտ իրոք խելագարություն է կատարվում բոլոր ոլորտներում։ Ես իրոք կարծում եմ, որ ժողովրդի համար ժամանակն է սթափվել։ Կոնսենսուս -1-ը արդեն շուրջ 1 տարի է կայացած է, որտեղ կոնսենսուսը առաջի հերթին ինչի նկատի ուներ նախագահ Քոչարյանը, երբ որ ժամանակին նա կանխատեսեց թե ինչ է լինելու։ Նա ասաց, որ ստեղծելու է կոնսենսուս -1 վիճակ։ Կոնսենսուսը նրանում է, որ բոլոր ընդդիմադիր ուժերը, կարծես թե բոլորը իրոք համաձայն են մի բանում, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր իշխանությունը պետք է հեռանա։ Սա կոնսենսուս -1 է, թե ինչու չկա միացում ընդդիմադիր դաշտում, դա դժվար է ասել, որտեղ կան եւ անձնական խնդիրներ, բայց չեմ էլ կարծում, որ այդ միացումը շատ կարեւոր է։ Հավատացեք, որ երբ որ ժողովուրդը դուրս գա փողոց, այդ միացումը կլինի, քանի որ բոլորը պետք է հասկանան, որ իշխանապողությունը լինելու է մեր հայ ժողովրդի ձեռքերով, ոչ մեկ միանձնյա, ոչ ռազմական հեղաշրջում է լինելու։ Չէ, ինչպես Նիկոլ Փաշինյանը։ Ժողովուրդը գնալու է, գիտեք ինչ, ամենապարզ ես չգիտեմ ինչի համոզված եմ
եմ, որ իշխանապողությունը սկսվելու է, այսինքն ավելի շուտ համանդրական կարգի վերականգնումը Հայաստանում սկսվելու է մի շատ པարզ դրվագից։ Դա կարող է լինել մեկ դիմակի պատմություն, դա կարող է լինել մեկ տաքսիստին բերման ենթարկելու պատմություն։ Դա լինելու է, որտեղ Նիկոլ Փաշինյանը եւ իր իշխանությունը այս 2 տարիների մեջ ուղղակի ժողովրդի կոկորտին է արդեն հասցրել իրենց քայլերով։ Որևէ մեկի մոտ կյանքը չփոխվեց։ Ի վերջո Նիկոլն չի ասում, որ գազը կեժանանա, լույսը կեժանանա, արագաչափերը կհանենք, Արցախը կվերադառնա բանակցային քաղաքապետարանում, հա, ոչ մի օր փաստորեն չկանգնեց պարգևավճարների բաժանումը նույն ազգային մի հատ մունատ են գալ, այսինքն Ալինե Սիմոնյան մի հատ մունատ է գալ, ասում որ ձեր համար աշխատում ենք, բայց փողը պետք է ստանանք։ Իա լուրջ։ Բայց այս քաղաքապետ տեսել է աշխարհը, ասենք Երևանի նման քաղաքի քաղաքապետը էս փախած է։ Դե մենք յուրահատուկ ազգ ենք, առաջինը մենք պետք է տեսնենք։ Գյուղապետը որ գյուղապետ է, որ գյուղում մի իրադարձություն անում, այդ գյուղապետը գնում անայում, մի հատ այդ մարդկանց արդեն 3 հատ մետրոյի կայանա բացել, տրանսպորտի հարցը լուծել է, ամեն ինչը լուծել է, գնացել է հանգստանա։ Նիկոլին թողենք մի կողմ, վերցնենք իր տեսակետը ու տեսակը, ասենց ասեմ, բանով ամոթ չի Երևան քաղաքին, որ մինչև այսօր այս որ ասում է շրջանցեք, այդ ամեն ինչ հայտնեք ձեր կարծիքը, դրա համար է, որտեվ մարդիկ կան արդեն հայտարարում են, ասում են վիրավորական է, որ Հայկի նման քաղաքապետ ունենք։ Բայց վերջերս տենց բաներ չի հայտարարվեց, բայց մարդիկ նոր են դրա մասին խոսում, պետք չի նոր խոսել։ Դե չկա թաքնվել է, բան չի։ Խոսացեք շուտվանից։ Եվ ինքն էլ գնաց, չէ, իդեպ ինքն էլ գնաց բան։ Արձակուրդ։ Հա, ինքն էլ է գնաց։ Իրանք Պաժիզնի արդեն 2-րդ տարին է ինչ եկել են իշխանության, իրանք արդեն արձակուրդում են, իրանք չեն աշխատում։ Օրինակ Նիկոլ Փաշինյանը որտեղ է աշխատում։ Ինքը բացի լայվ մտնելուց ու նրա վրա մունատ գալուց ինչ է անում։ Կարող է ինչ-որ որոշակի հրահանգներ տալիս է, բայց ինչ է։ Մենք կա տեսել եք Նիկոլ Փաշինյանը մի հատ գործարան բացի, մի հատ աշխատատեղերի հարց լուծի, գնա միտեղ մի բան է, ինչ անում։ Մի 2 անգամ եղել է, տենց այցելել է ու վերջ 2 տարվա մեջ։ Օրինակի համար վերցնենք, հա, նախագահ Քոչարյանի կառավարման տարիների 2 տարին, վերցնենք նախագահ Սերժ Սարգսյանի կառավարման 2 տարին։ Ինչ որ մի 2 տարի կարող է դա լինել 2010-ից 12, չգիտեմ 8-ից 10։ Մի հատ նայեք Սերժ Սարգսյանի օրոք քանի գործարանա բացվե, քանի միջազգային դոնորներ ու ինվեստորներ են եկել գումարներ ներդրել ինչ որ աշխատատեղեր ստեղծել, քանի շինարարություն է արվել, քանի հիվանդանոցներ ու բուժկենտրոններ է բացվել, քանի կամուրջներ է կառուցվել ու շինարարությունը 2 մետր ասֆալտ են արել, սա ամբողջ ժողովրդի աշկը մտցնում է, նայեք ինչ ասֆալտ են կարել, դուք ինչ եք արել 2 տարվա մեջ, 2 տարի է մենակ խոսում եք, հենց Սփյուռքի հանձնակատարն էլ ասում է ներգաղթը ապահովելու ենք, բայց դե մտածել եմ այդ ժամկետները ասում է 3 տարի հետո նոր կսկսենք ներգաղթի բան 3 տարի հետո դուք լինելու եք որ մի հատ ներգաղթի մենակ մի բան վերջում ասեմ որ այս իշխանությունը նայեք Սփյուռքի նախարարությունը լուծարեց գյուղատնտեսության նախարարությունը լուծարեց արդյունքում մշակույթի նախարարությունը արդյունքում այդ 3 ոլորտներում իրենք ասում են որ ավելի լավ է լինելու հիմա այդ 3 ոլորտներում մեր մոտ տոտալ վակուում է ուղղակի չկան այդ ոլորտները ուղղակի չկան այսպես Սփյուռքի հետ ռետորիկա հա ես պատասխանեմ կարճ ակնկալում այսօր էլ ես ակումբում ես հարցը քննարկում էի արձակուրդ է գնացել քաղաքապետն էլ է գնացել այ դուք նկատի ունենալով իր աշխատանքի մեջ ծավալը Ինչքան կամենում, ինչքան մնա 10 օր, 20 օր, մի տարի, 5 տարի ինքը քաղաքապետը 10 տարի։ Իրանք ասում եմ արձակուրդում են, իրանք պետք է ուղղակի հրաժարական տան գնան, իրանք այդ արձակուրդը իրանք վերցնեն գնան ստեղից, որովհետև իրանք կործանում են ամեն մի օր իրանք կառավարման մեր երկիրը կործանում է։ Այսինքն լավ է որ գնացել են արձակուրդ։ Իրանք պետք է ընդհանրապես գնան, հրաժարական տան գնան, ինչ չի տակրում իրանք։ Բարի արձակուրդ եմ աղթում։ Հույս ունեմ, որ իրանք այս 10 կամ 20 օրը որ հանգստանալու են, երբ որ փակ սենյակում մենակով կնստեն, կմտածեն ու կհասկանան, որ ի վերջո սաղ մի կողմ դրեց, իրենք հայ են։ Եվ եթե իրենք հայ են, եթե իրենք մտածում են այս ժողովրդի մասին, իրենք պետք է արձակուրդից վերադառնան, ներողություն խնդրեն ժողովրդից եւ գնան այստեղից։ Գնան որպեսզի այս ժողովրդի ի վերջո բերի իշխանության այն մարդկանց, որոնք կարող են իշխել, որոնք կարող են կառավարել, որոնք կարող են տանել Հայաստանը եւ Արցախը դեպի փայլուն ապագա, որին ես հավատում։ Այդ ֆեյքերը իրանց չեն ընտրելու, որ հիմա նոր ընտրություններ եղավ։ Ֆեյքերը որ իրանց չեն ընտրելու։ Մարդիկ են գալու, քանի օքյա ձայն տալու։ Այսօր իմ հյուրերն էին ռեֆորմիստներ կուսակցության ղեկավար Վահան Բաբայանը եւ քաղաքական գործիչ Արա Վարդանյանը։ Շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ։